Նախակնհայտ է, հա, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա աշակախումբը արդեն 1 տարի է անընդհատ խոսում է ադրբեջանա-թուրքական բարապաշարին հաջող ոճով։ Այն ինչ ասել է, դա բացառապես ադրբեջանա-թուրքական տանեմի շահերից է բխում։ Մեր շահերից բխում է մեր դիմադրությունը, մեր պայքարը, որովհետև մենք տեսանք նախընթաց ժամանակահատվածում, ինչքան է անձնավորությունը խոսում է կեղծ խաղաղասիրության մասին, այնքան ադրբեջանա-թուրքական տանդեմը շարունակում է զիջումներ պարտադրել մեզ, մեր երկրին, առ այսօր նույնիսկ գերեվարված, պատանարված, բռնի անհետացած բազմաթիվ քաղաքացիներ, մեր զինվորները, մեր քաղաքացիները գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Մեր տարածքները, մեր մշակութային արժեքները ոչնչացվում են ուղղակի բարձրագույն իմաստով։ Այսքանով, երբ որ սա խոսում է շրջափակման կարևորության մասին, կամ խոսում է Նախիջևանին ելք տալու մասին եւ այլն, այս ամենը խոսում են վկայություն են բանի, որ շարունակում ենք մենք ապրել մի իրականության մեջ, երբ երկրի կառավարող ուժը, իշխանությունը անընդհատ տամ է մեզ պարտության, արժանապատվության կորստի, նվաստացման։ Մենք իրավունք չունենք եւս մեկ անգամ խաբվենք, եւս մեկ անգամ մտածենք, որ այս մարդը, այս անձը ի վիճակի է Հայաստանի շահեր պաշտպանել։ Դա ի վիճակի չի, ուղղակի վիճակի չի։ Ցարսն հետեւյալն է, ինչպես պետք է կարողանանք մեր շահերը մենք ինքներս պաշտպանել։ Մենք պետք է իմանանք, որ աշխարհում չկա որևէ այլ երկիր, որը ավելի պետք է սիրի մեր հայրենիքը, քան մենք ենք։ Չկա որևէ այլ ժողովուրդ, որ պետք է ավելի շատ մտածի մեր մասին, քան մենք ենք։ Իսկ մենք մեր մասին մտածել նշանակում է ազգովի բռունցք դառնանք եւ դիմադրություն ձևավորենք։ Դիմադրենք այն ճնշումներին, որ կա, եւ կարողանանք այդ ճնշումներին տուրք տվող թշնամու հրակարգով շարժվող իշխանությանը հեռացնենք, որպեսզի հաստատենք արժանապատիվ իշխանություն։ Սա է ամբողջ հարցը։ Ես նաև նշում եմ Միջանցքի հետ կապված թեման, որ փակ է Զանգեզուրի Միջանցքի հետ կապված, ասում եմ, կարևոր չէ, որ Թուրքիան հենց Միջանցք բառն է օգտագործում, բառամթերքը այդտեղ կապ չունի, բայց ինչ է կարծում, այս արդյոք թուրք ադրբեջանական տանդեմի միակ նպատակն էլ հենց Միջանցքի ցածր։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը այն մարդն էր, որը որ առաջին օրը պատերազմի ինչ ասեց, եթե անգամ մենք անկախ ելքից, մենք մեզ պարտված չենք համարի, ու բերեց պարտության, երկիրը, պետությունը, ժողովրդին նվաստացման։ Սա այդ մարդն է, հիմա այս մարդն ասում է կապինի, որ թուրքերը միջանցք են ասում։ Եվ ինչ է նշանակում կապ չունի, որ միջանցք են ասում, եթե քո երկիրը բկտում են տարբեր մասերի, 7-8 ուղություններով դու հանձնում ես նրանց, դրանից ավել էլ ի՞նչ լինի։ Դա ուղիղ ուղակի սպառնալիք է մեր գոյությանը, ֆիզիկական գոյությանը, այլևս ոչ թե որպես պետություն որոշակի անվտանգությունը, ուղակի ֆիզիկական գոյությանն է արդեն սպառնալիք։ Ու սա ինչ է նաև նշանակում, սա նշանակում է, որ մենք չպետք է սպասենք իշխանության հերթական ցնդաբանությանը, ազգովի պետք է համախմբվենք։ Միայն դա է երաշխիքը, չի կարող մեկ ուժ, երկու ուժ, չի կարող միայն պարլամենտը, չի կարող միայն փողոցը, սա ազգային համախմբում է պահանջում։ Հայաստանում, Արցախում, Ջավախքում, Սպյուռքում մենք մեկ բռունցք պետք է դառնանք, որպեսզի թե աշխարհը հարգի մեզ, թե միջազգային հանրությունը ընկալի, որ այստեղ ժողովուրդը, ազգը համախմբվել է, եւ թե նաեւ իշխանությանը օր առաջ հեռացնելը եւ նոր իշխանության հաստատումը դառնա մեր փրկության ճանապարհը, ուրիշ ելք չկարողակի։ Բայց էլ ինչ է պետք, որ ժողովուրդը կարողանա միասնական դառնա, ու ինչպես դուք եք նշում, իշխանապահություն հա տեղինենա։ Նշվում է, որ 1 տարի անցել պատերազմից, բայց ոչ մի բան բարեփոխում չի իրականացվել բանակում, նաև սահմանների կահավորման հարցն է մնում, այսինքն խնդիրները բաց են մնում, բայց մյուս կողմից էլ մարդկանց մոտ տպավորություն է, թե պատերազմը ավարտվել է ու ամեն ինչ արդեն Թուրքը արդյոք եւ սխալ ընկալման մեջ են, թե իբր պատերազմն ավարտվել է։ Ոչ, պատերազմը չի ավարտվել։ Եթե ակտիվ ռազմական գործողությունները որոշակի դադար են առել, չի նշանակում պատերազմն ավարտվել է։ Մենք անընդհատ կորուստներ ենք արձանագրում, մենք անընդհատ զինվոր ենք կորցնում,
քաղաքացի են կորցնում, տարածք են կորցնում, իր անվտանգության ամեն օրվա ռեժիմն է սպառնալիքի տակ։ Մարդիկ այսօր արդեն վախվորած, իսկ հաճախ նաև խուսափում են երթևեկել իրենց հայրենի բնորանները։ Սա չի կարող հանգստացնել մեր քաղաքացիներին, հա, որ եթե ակտիվ ԱԹՍ-ներ չեն գործադրվում, ուրեմն ամեն ինչ ոչ, ժամանակի ցանկացած պահին դրանք կարող են վերսկսվել, որպեսզի մենք կարողանանք իսկապես ազգովի համախմբվել, չափազանց կարևոր է, որ այն մարդիկ, որոնք անհոգ էին որոշ ժամանակ առաջ, զգան պահի կարևորությունը, հասկանան, որ սա իշխանության կռիվ չէ, սա աթոռի կռիվ չէ, սա ազգի գոյության պայքար է այլևս։ Այն մարդ, ովքեր որ մտածում են, դե մեր փոխարենք պայքարեն հրապարակում հավաքված մարդիկ, այդ մարդիկ պետք է իմանան, որ իրենց չգալը նշանակում է այստեղ թուլացնել մեր դիրքերը։ Եվ վերջին հաշվով, այն մարդիկ, ովքեր որ մտածում են, թե կարող են կամ ի վիճակ են հանգիստունը նստելով կամ արտագաղթի ճամփեն բռնելով իրենց ֆիզիկական գոյությունը քփրկեն, չարաչար սխալվում են։ Իրենց բոլորի, մեր բոլորի հայրենի սա է, այս հողակտորն է։ Եթե մենք այսօր ի վիճակի չեղանք մեր երկիրը պաշտպանել, աղը ծառայու ստրուկ ենք լինելու թուրքի առաջ։ Եթե այդ մարդիկ արժանապատվությունը գիտեն ինչ բան է, ուրեմն պետք է գան հրապարակ։ Եվ սա շատ հետաքրքիր է, սա հետևողական պայքար է, սա չի կարող մեկ ժամում լուծվել, 10 րոպեում լուծվել, մեկ օրում լուծվել։ Այնքան պետք է ժողովուրդը կարողանա յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր քաղաքացի կարևորի իր ներկայությունը այստեղ, որ մենք 100 հազարավորներով դառնանք, այդ ժամանակ ոչ իշխանություն չի դիմում։ Վստահեցնում եմ ձեզ։